Մեծարգո պարոն վարչապետ, նախշատ շնորհակալություն վստահության համար, ես հասկանում եմ ինչ է նշանակում, հատկապես քաղաքական ուժի համար առաջադրել թեկնածու, ես չասեմ, պետպես է պետք է լինի, քաղաքական կուսակցության ներսում արժանի ավելի մարդիկ կան, հաստատ, բայց քաղաքական կուսակցության այդ որոշումը շատ բարձր գնահատական է արժանի, իմ անձնապես գնահատականն եմ ասում, որովհետև դա պետք է լինի վեր կանգնել ամեն ինչից, հանուն այն նպատակների, որով առաջնորդում է այսօրվա կառավարությունը, այսօրվա իշխանությունը, քաղաքացական պայմանագիր կուսակցությունը այդ նպատակների իմ առաջադրման հետ կապված։ Շնորհակալություն եմ հայտնում և կուսակցությանը, շնորհակալություն եմ հայտնում և պատգամավորներին, 65 պատգամավորներին, ովքեր իմ թեկնածուն են առաջադրել, իրականում ժամանակը կգա, կհասցնենք մնացածի մասին խոսել, բայց համոզված եղեք, որ այնինչ որ նախագծվել է, այս իմ թեկնածության հետ կապված, հետագայում համատեղ աշխատանքի արդյունքում կտա իրականում այն ծրագրերի իրականացման մեծ հնարավորություն, որի մասին մենք բոլորս ամենուր խոսում ենք այստեղ կառավարություն։ Եվ երկրորդը, պարոն վարչապետ, ուզում շնորհակալություն հայտնել նաև վստահելու համար իմ աշխատանքը շարունակելու կապակցությամբ։ Ես ավելի մեծ երանդով և պատասխանատությամբ եմ պատրաստում աշխատել և նաև ավելացնեմ, ուղղակի ինձ համար շատ գործնական աշխատանքային մթնոլորտ է կառավարությունում աշխատելը, նաև փորձ ձեռք բերելու մեծ հնարավորություն, սա պատահական խոսքեր չեմ ասում, ամեն անգամ ես ինքս մի նոր բան եմ գտնում, երբ որ մասնակցում եմ մեր նախարարական կոմիտեին։ Հավատացեք, որ կշարունակեմ աշխատել ավելի մեծ երանդով և կփորձեմ այս ընթացքում նաև ավարտին հասցնել այն ծրագրերի մի մասը, որի մասին մենք խոսում ենք, ես առաջիկայում երևի դրա մասին առիթ կլինի խոսել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։